Ողջույն եմ բարեկալուս 24 նյուզի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը։ Պարոն Նավասարդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Պարոն Նավասարդյան, առաջարկում եմ մեր զրույցը սկսել եվրոպական քաղաքացիական առաքելությունից, որը պետք է տեղակայվի մեր սահմանների երկայնքով։ Արդեն իսկ գործընթացը գործնական փուլ է մտել ԵՄ-ի անդամ երկրների արտգործնախարարությունները համաձայնությանն եկել արդի շուրջ, եւ պետք է հասկանանք ինչ ընթացք ունենա, ինչ արդյունքներ կունենա, դեռ հասկանանք ձեզ հետ։ Փորձենք փաստորեն տեղակայվելու են 40 դիտորդներ ըստ որոշմամբ, եւ հիմա փաստորեն որոշվում են տեխնիկական հարցերը, թե որտեղ են տեղակայվելու, արդյոք ինչ որ հատուկ կետեր լինեն, թե շարժական կլինի առաքելությունը։ Կարծում եմ մոտակա 2 օրերին ամեն ինչ պարզ կլինի եւ գործընթացը հունի մեջ կմտնի։ Դե հիմնական հակընկալիքը այդ առաքելությունից այն է, որ 2 ամիս մենք կարող ենք երևի մեզ ապահովագրված զգալ խոշոր ինչ-որ հարցակումներից Ադրբեջանի կողմից, բայց նաև չպետք է ունենալ ինչ-որ շատ մեծ ակնկալիքներ այն առումով, որ այդ առաքելությունը կարձանագրի, որ Ադրբեջանը խախտել է այս կոնկրետ վայրերում մեր տարածքային ամբողջականությունը եւ այլն, թեև որոշ այդ կարգի պահեր կարող են լինել վերջնական զեկույցում առաքելության։ Ամեն դեպքում դա հնարավորություն է տալիս Հայաստանին բանակցային գործընթացում այդքան ճնշված չզգալ իրեն, ինչպես դա նախորդ ամիսների ընթացքում էր, եւ ինչ որտեղ այդ առաքելությունը կարծում եմ նաեւ նպաստելու է բանակցային գործընթացի կառուցողականությանը։ Բնականաբար չպետք է ակնկալել, որ մեր փոխարեն բոլոր հարցերը կլուծվեն, հայկական կողմը պետք է նաև հստակ պատկերացնի, ինչն է ցանկանում, այո, ինչն է ցանկանում, ինչ միջոցներով, ինչ փաստարկներ ունի, եւ այդ ուղղությամբ աշխատանքը ամեն դեպքում ամենակարևորը։ Պարոն Նավասարդյան, նաև հարց տամ, դիտորդները ինչ պետք է ֆիքսեն, որը չի արձանագրվել բոլորին վերջերս այդ նույն եվրոպական երկրների կողմից, չէ՞ որ նրանք շիտակ ուղիղ արձանագրել են, որ Հայաստանի նկատմամբ եղել է ագրեսիա, արձանագրել են, որ Ադրբեջանը ներխուժել է մեր տարածք, եւ նույնիսկ բանավոր պահանջ եղել, որպեսզի ետ քաշվեն դեպի իրենց նախնական դիրքերը, չէ՞ որ դա արդեն արձանագրված է, այլ ինչ պետք է ֆիքսեն։ Դե ես նորից կրկնեմ, առաքելության նպատակը որն է, այն ոչ թե ինչ որ բան լրացուցիչ ֆիքսելն է, որտեվ մանրամասների մեջ խորանալ բնականաբար այդ փոքր խումբը բավականին սահմանապակ ժամանակում չի կարողանա, այսինքն այն մանրամասները, որոնք չկային արդեն հայտարարություններում, դժվար թե այստեղ տեղ գտնեն կամ մեծ նշանակություն ունենան, սակայն որոշակի կայունություն սահմաններում մենք ունենալու ենք, եւ արդեն դա հաշվի առնելով ինչպիսի վիճակում էր Հայաստանը նախորդ ամիսներին, իմ կարծիքով բավականին լավ արդյունք է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանը մերժել է։ Ադրբեջանը մերժել է իր տարածքում տեղակայել դիտորդներին, սակայն համաձայնական տեղում մերժել։ Սակայն համաձայնել է համագործակցել, այսինքն դա նշանակում է, որ ինչ որ տագնապի նշաններ լինեն Ադրբեջանի գործողությունների վերաբերյալ, դրանց ուշադրություն կդարձվի ամենաբարձր քաղաքական մակարդակով Բաքվի։ Կարծում եմ այսօր Ադրբեջանը այն վիճակում չէ գոնե դեռ, որպեսզի լիովին արհամարի Եվրամիության որևէ նախաձեռնություն մեր տարածաշրջանում, մանավանդ հաշվի առնելով, որ այդ նախաձեռնության հետևում կա նաև ԱՄՆ-ն, այսինքն դա իմ համոզմամբ համաձայնեցված քայլ է։ Պարոն Նավասարդյան, սա մեր դիվանագիտական հաջողությունն է, թե հազար ներողություն արժեքներով առաջնորդվող երկրների ողորմածությունը ինչ-որ նեղը ընկած քրիստոնեական երկրի նկատմամբ։ Ես իհարկե տեղյակ չեմ բոլոր մանրամասներից մեր դիվանագիտության գործնեությամբ, բայց կարող եմ հեռվից կամ չգիտեմ մակերեսային դատողություններ անեմ, կար ակտիվություն դիվանագիտականներոնց կողմից, թե որ այսինքն հանդիպումների, այցելությունների քանակը վերջի ժամանակներում
ավելացել է, քան նախկինում էր, եւ դա ճիշտ է, որտեւ Հայաստանի նման երկիրը իրավունք չունի պասիվ լինել, հաշվի առնելով, որ իր շուրջը միևնույն է գործընթացներ տեղի ունենում, եւ ինչքան դու պասիվ լինես եւ այդ գործընթացների վրա չփորձես ազդել, այդքան դրանք ավելի վտանգավոր կլինեն քո համար. Բայց բովանդակային առումով չեմ կարող ասել, բովանդակային առումով այդ այցելությունները, հանդիպումները այնպիսին էին, ինչպիսին մենք ուզենայինք, որ լինեին, հա, դե դա արդեն այն խնդիրն է, որին մենք բախվում ենք երկար ժամանակ, որ ցավոք տարբեր ոլորտներում Հայաստանի իշխանությունների գործունեությունը արդյունավետ չէ. Միգուցե այս հաճախականությունը հանդիպումների ինչ-որ փորձ ձեռք բերելու հնարավորություն կտա, նայենք, բայց ամեն դեպքում այս որոշումը չեմ կարծում, որ հիմնականում մեր դիվանագիտական ջանքերի արդյունքն է, դա արդյունք է նրան, որ Արևմուտքը իրոք մտահոգված է նրանով, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը հաղթված է, որտեվ այդ կարգի զարգացումներ, որ մենք ականատես ենք եղել սեպտեմբերի 23-ին եւ 24-ին, հաստատ չեն բխում հենց Եվրամիության կամ ԱՄՆ-ի շահերից։ Այսինքն անկախ մեզնից, ինչ որ երկրներ շահագրգռված են մեր գոյությամբ։ Նաեւ այդպես կարելի է ձևակերպել, թեև բնականաբար, եթե Հայաստանը, ինչպես դա շատ էր լինում նախորդ ամիսների ընթացքում, ձեն չհաներ, ինչպես ասում են, միգուցե դա առիթ չէր հանդիսանա, որպիսի Արևմուտքը գիտակցի և փորձի իրացնել իր շահերը։ Դուք նախկին մարդու իրավունքների պաշտպանի վերջին հայտարարությունների նաղմը կարույցանում, թե որ ասացիք, եթե ձեն չհանի, հենց իր հայտարարությունը հիշեցի, որտեղ ինքը իշխանությունին մեղադրում է, որ իր պաշտոնավարման ժամանակ իրեն հորդորել են ձայն չհանել այն դեպքում, երբ որ Ադրբեջանը խախտում է սահմանը, բռնություններ է գործադրում եւ այլն։ Այո, ցավոք բավականին ծանր գին մենք վճարեցինք նրա դիմաց, որ կարծում ենք, որ եթե մենք զիջող լինենք բոլոր հարցերում, ապա ամեն ինչը կհանդարտվի անկախ մեր ջանքերից, բայց կյանքը ցույց տվեց, որ դա այդպես չէ, որ միշտ պետք է աշխատել, միշտ պետք է փորձել դիմադրել բոլոր հնարավոր միջոցներով, եւ իրավական, եւ քաղաքական, եւ ուժային, եւ Արման Թաթոյանը իրոք բավականին մեծ աշխատանք է տարել իր պաշտոնավարման ժամանակ, ներկայացնելով բավականին լուրջ հիմքեր, որպիսի Հայաստանը իրավական եւ քաղաքական մակարդակներով փորձի իրեն պաշտպանել, բայց հաշվի առնելով այն քաղաքականությունը, որը որթե գրված էր մեր իշխանությունների կողմից, փաստորեն մեր մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը այն արդյունքները չտվեց, որը կարող էր տալ։ Պարոն Ավասարյան, ինձ հետաքրքիր է ձեր կանխատեսումը, այս առաքելությունը եվրոպական իսկապես նորամուծություն է մեր իրականությունում, եւ արդյոք սա կարող է զարգանալ, փոխակերպվել շատ ավելի մասշտաբային հայտնության, թե սրանով ուղղակի կսահմանափակվեն, դուք ինչ եք կարծում։ Եթե զուտ մասշտաբների մասին խոսենք, ապա մենք ունենք բավականին մոտիկ նախադեպ Վրաստանում, շատ ավելի լայնածավալ եւ երկարատև առաքելություն է իրականացնում դիտորդական առաքելությունը, կարող էր ավելի վատ լինել, եթե այդ առաքելությունը չլիներ, այսպես ասեմ։ Կարևոր, հա։ Հեռանկարների հետ կապված, ես կարծում եմ, որ եթե իրոք հայ-ադրբեջանական հարաբերություններում Արևմուտքի համար խոստումնալից զարգացումներ լինեն, և այդ զարգացումները ապահովելու համար անհրաժեշտ լինի այդ առաքելությունը երկարաձգել և միգուցե նաև ավելի մեծ մասշտաբների հասցնել, ես կարծում եմ, որ այդ կարգի որոշումների կարելի է սպասել։ Ես դրան գումարեմ ևս մեկ հեռանկար, որը միգուցե չենք իսում մեր փորձագիտական հանրության մեծամասնությունը նույնիսկ, որ Հայաստանի ջանքերը պետք է ուղված լինեն նրա վրա, որ այստեղ լինի համագործակցություն ՀԱՊԿ-ի
եւ Եվրամիության դիտողներին։ Դիտողներին մենք ոնց որ թե մերժեցինք։ Դեռ չենք մերժել, բայց ոնց որ նախաձեռնություններ դեռ հանդես չենք բերել։ Լավրովը ասաց, մենք էլ ոնց որ մի քիչ։ Դե Լավրովը ասաց, որ շունեք այդ հնարավորությունը, շարժվեք տեղից։ Բնականաբար դա հեշտ խնդիր չէ, հաշվի առնելով ինչպիսի հակամարտության մեջ են Արևմուտքը եւ Ռուսաստանը, սակայն պետք է հիշենք, որ մեր տարածաշրջանում այդ հակամարտությունը առայժմ ռետորաբանության մակարդակով է։ Դուք մեր նախորդ հարցադրույցի ժամանակ ասացիք, որ կողմնակից եք, որ այդ երկու ուժային կենտրոնները համադրեն ջանքերը, այլ ոչ թե հակադրության վրա։ Եվ պետք է հասկանանք, որ իրենց կամքով իրենք չեն համադրելու։ Դա պետք է լինի Հայաստանի նախաձեռնող հակամարտությունը, հակամարտող կողմերին իրակող նստեցնել։ Դե պիտի փորձի, այսինքն մենք արդեն չենք կարող անցյալի վերաբերյալ, կամ կարող ենք իհարկե, բայց դա իմաստ չունի, ասել ինչ հնարավոր էր անել, որ մենք չարեցինք։ Այ հիմա մենք խոսում ենք նրա մասին, ինչ հնարավոր է դեռ անել։ Եվ ուրեմն պետք է փորձել, պետք է աշխատել այդ ուղությամբ, հաշվի առնելով շատ հանգամանքներ։ Ի վերջո եւ 2020 թվականի նոյեմբերի 9-10-ի հայտարարությունը աջակցություն ստացավ բոլոր կարևորագույն կենտրոններից Արևմուտքի, այսինքն այնպես չէ, որ սկզբունքային ինչ-որ հակասություններ կան, բնականաբար քաղաքականությունը բազմաշերտ է, այնտեղ կան ստվերային եւ հատակային ինչ-որ գործընթացներ եւ շահեր, սակայն Մակերեսի վրա կարելի է ասել, որ անհամաձայնության համար լուրջ հիմքեր չկան եւ այդ ուղղությամբ պետք է Հայաստանը աշխատի օգտվի այդ հնարավորությունից։ Պարոն Ավասարյան, ձեր ասացի համատեքստում ուզում եմ մի տեսակետ բարձրաձայնել, որի համաձայն իշխանությունը երկրի անվտանգությունը իսկապես ապահովելու փոխարեն Հայաստանը դարձնում է գերտերությունների բախման թատրաբեմ։ Դուք այս տենդենսը նկատում եք, որտեղ սա ձեր առաջքաշած տեսակետի լրիվ հակառակն է։ Միանշանակ, բայց դա նորություն չէ։ Մենք եւ մինչեւ 44-օրյա պատերազմը եւ ոչ միայն այս նոր համատաբար նոր իշխանությունների կողմից տեսում ենք հայտարարություններ, որ Ռուսաստանը երաշխավորում է Հայաստանի անվտանգությունը, կամ առանց Ռուսաստանի դաբրոյի, ինչպես ասում են, Ադրբեջանը ագրեսիա չի իրականացնելու, բայց մենք տեսանք, որ դա այդքան էլ այդպես չէ, այդպես չեր գոնե։ Հիմա երբ մենք հասցրեցինք այնտեղ, երբ իրոք մենք հույս ունենալով արտաքին ուժերի վրա անհրաժեշտ միջոցներ չէինք գործադրում, որպեսզի Հայաստանը նաև սուվերեն անվտանգային ինչ-որ համակարգեր ստեղծի և ունենա, և հիմա հասել ենք այնտեղ, որ սեփական ուժերով, այո, շատ քիչ բան կարող ենք անել, լավագույն դեպքում կարող ենք ձգտել նրան, որպիսի միջազգային կենտրոնների մասնակցությունը այս գործընթացում առավել արդյունավետ լինի։ Այսինքն սա է ավելի փոքր խնդիր, բայց այսօր բավականին ակտուալ և անհրաժեշտ։ Պարոն Ավասարյան, ուզում եմ ձեր գնահատականը լսել հայ-ռուսական հարաբերությունների մասին, ինչպես կարող ենք հիմա այդ հարաբերությունները բնութագրել եւ որպես հավելում կուզենայի իմանալ նաեւ ձեր կարծիքը Լավրով Միրզյան հանդիպան մասին, ինչ էր դա, ինքնիշխանության ցուցադրություն, բեմականացում, կամակորություն, թե ինչ էր ի վերջո։ Դուք դժվար թե գտնեք որևէ երկիր, որի հետ Ռուսաստանը այսօր ունի, այսպես, նորմալ հարաբերություն կամ ամպերի զուրկ հարաբերությունները, եւ դրա վկայություններն են տարբեր ձևաչափերով միջոցառումները, որոնց ականատեսնենք վերջին օրերին, այսինքն այնպիսի երկրներ, ինչպիսին Ղազախստանն է, ինչպիսին Տաջիկստանն է, ինչպիսին Ղրղստանն է, կարողանում են ինչ-որ քայլեր անել։ Ռահմոնը ցնցել է համաձայն Տաջիկստանի նախ Ռահմոնի այդ ելույթի մեկնաբանությունը, որը այսօր գերիշխողն է, ես չէի կիսի։ Ռահմոնը ոչ թե ցույց էր տալիս Ռուսաստանին իր տեղը, այլ հակառակը, կոչ էր անում Ռուսաստանին ավելի ակտիվ լիներ
իր երկրում եւ կենտրոնական Ասիա հետարաշրջանում, բայց չգիտեմ ինչու հիմնականում օգտագործված տեսանյութերում այն պահերն են վերցրել, երբ ինքը ջղայն էր խոսում Պուտինին նայելով, բայց եթե խորանաս բանդակության մեջ կակրաս հակառակը ասում է սովետական միությանպես մի անտեսեք ինչի նա այո այո մոտավորապես դա, սակայն ակնհայտորեն միտում կա, որ Շայլևս որևէ մեկը չի վախենում Ռուսաստանի նախագահից եւ կարողանում է ճակատին ասել այն, ինչ մտածում է։ Եվ Լավրով Միրզոյան հանդիպումը եւս մեկ վկայությունն էր, այսինքն մենք էլ արդեն համարձակ կարող ենք խոսել, դա չի նշանակում իհարկե, որ չենք վախենում, որտեղ շատ լավ հասկանում ենք, որ դեռ Ռուսաստանից շատ խոսքը իհարկե կարևոր բան է, բայց ժողովրդական լեզվով ասած, խոսքի տակը ինչ կա։ Խոսքի տակը ինչ կա, մենք չգիտենք, այլ մենք խոսեցինք նրա մասին, ինչ ենք մենք անկկալում ԵԱՀԿ-ից։ Ինչ ենք մենք սպասում ռուսական խաղարար կոնտինգենտից Արցախում։ Մենք պետք է հստակ ձևակերպենք սպասելիքները, արդյոք մենք ուզում ենք, որ ռուսական այդ խաղապահները գնան կամ իրենց այնտեղ գտնվելը խանգարի, ասենք, այն գործընթացին, որը իրականացնում է արևմուտքը։ Օրինակ ես այստեղ էլ համարում եմ, որ Ռուսաստանի խաղապահ ուժերի գտնվելը Արցախում այսօր նպաստում է նաև արևմուտքի այդ գործողություններին, քանի որ հնարավորություն է տալիս խոսել Արցախում հայության մասին, որտեվ եթե չի լինում Ռուսաստանի խաղապահը Արցախում, իր բոլոր թերություններով, իր բոլոր քննադատություններով հանդերձ իրենց գործնեության վերաբերյալ, հենց որ իրենք այսօր հեռանում են, հեռանում են նաև հայերը, ուրեմն եթե մենք որևէ բանակցային ձևաչափից, որևէ բանակցային օրակարգից կապված Արցախի հետ խոսում ենք, լինի դա Ադրբեջանի կազմում, Ադրբեջանի կազմից դուրս, այդ բոլոր բանակցային հնարավոր օրակարգերը ապահովում են նաև Ռուսաստանի խաղապահների այնտեղ ներկայությամբ։ Մենք ունենք ակնկալիքներ Ռուսաստանից, և որքան էլ դժգոհություններ հայտնենք առանձին հանդիպումների ժամանակ, առանձին զրույցների ժամանակ, երևի դրա պահն էլ եկել է, պետք է նաև մտածենք նրա մասին, ինչպես ենք համագործակցում։ Որ պատասխան լինի։ Ինչի պատասխանը։ Տեսեք, բարերին կլինի բարերով պատասխան։ Այսօր իրավիճակը այնպիսին է, որ Ռուսաստանը միայն բարերին, միայն խոսքին չի պատասխանելու պրակտիկ գործողություններով, որոնք կարող են վնաս հասցնել։ Դրա մասին վկայում են բոլոր այն օրինակները, որոնք մենք բերեցինք եւ որոնք բաց թողել։ Իսկ դուք նկատում եք արդյոք մեկնարկը օրենտացիայի փոփոխության։ Մենք միանանք Ուկրաինային, Վրաստանին, մերձբալթյան երկրներին, դառնանք, մեր արժեք խնդիր դնենք միանալ Եվրամիությանը, ՆԱՏՕ-ին, լինենք հակառուս։ Նորից պիտի ցավոք կրկնեմ այն, ինչ արդեն բազմիցս ասել եմ, մենք այն վիճակում չենք, որպեսզի ինչ-որ բաներից հրաժարվենք իօքուտ մյուսներին, մենք պիտի բոլոր եղած հնարավորությունները փորձենք օգտագործել, ոչ մեկը ի վնաս մյուսի։ Ես կարծում եմ դրա հնարավորությունները կան, հաշվի առնելով շատ առանձնահատուկ իրավիճակը, որը ստեղծվել է այստեղ, այսինքն այն բոլոր խաղացողները, որոնք մեզ ժորթիա լեզվով խոսելով վատություն են ուզում անել մեզ, կարող են հակակշռվել մյուսների ջանքերի շնորհիվ, որոնք չեն ուզում, որ մեզ վատություն անեն, սեփական շահերից ելնելով, եւ այդ շարքում կա եւ ԱՄՆ-ն, եւ Եվրամիությունը, և Ռուսաստանը, այսինքն ես կողմնակից չեմ այն տեսակետների, որ այդ Ռուսաստանն է դրդում Թուրքիային, Ադրբեջանին, որպիսի Հայաստանին ճնշեն, որպիսի Հայաստանը դառնա միութենական պետության անդամ։ Կողմնակից չեմ այդ։ Հավաստի աղբյուրը հակառակն է ասում։ Դե հավաստի աղբյուրները կարող են իրենց կարծիքով ունենալ։ Ո՞վ է դեր կարծիքով։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանն է, հենց կամ իր խորհրդով որևէ մեկը։ Բայց դա չէ էականը։ Էականը նա է, որ
Իհարկե շատ իրացիոնալ գործողություններ կան Ռուսաստանի կողմից եւ եթե մենք իրացիոնալ հանգամանքներով են փորձելու բացատրել ինչ որ բան, մենք կարող ենք ասել, որ Ռուսաստանին պետք է, որպեսզի Հայաստանը այդ միութենական պետության մեջ մտնի, բայց եթե ռացիոնալ տեսակետից ենք նայում, Ռուսաստանին դա հաստատ պետք չէ, որտեվ ունի բազմաթիվ հնարավորություններ Հայաստանից ստանալ այն ինչ իրեն պետք է, չվերցնելով բեռը, որտեղ եթե Հայաստանը դառնում է Ռուսաստանի հետ փաստորեն ավելի խորը ինտեգրացիոն կարգավիճակի մեջ, դա կնշանակի, որ կլինեն պարտավորություններ, իսկ մենք բոլոր այս վերջի ամիսների, նույնիսկ տարիների ընթացքում տեսնում ենք, որ Ռուսաստանը չի ցանկանում Հայաստանի հոգսերը իր վրա վերցնել, եւ այստեղ շատ շատ հասկանալի, ըմբռնելի մեսիջներ կան Ռուսաստանի եւ փորձագիտական եւ քաղաքական դաշտի կողմից, որ Հայաստանը չի ընկալվում այս տարածաշրջանում, ես նկատի ունեմ մեծ արդեն տարածաշրջան, հա, մերձավոր Արևելք, այս տարածաշրջանում որպես առանձին միավոր, որի հետ կապված են Ռուսաստանի շահերը. Հայաստանը ընկալվում է շատ ավելի մեծ համատեքստում եւ բնականաբար թվաբանական տարբեր դասավորությունների արդյունքում Հայաստանը այստեղ կարող է եւ դժգոհ լինել Ռուսաստանի քայլերից եւ գործողություններից եւ գոհ լինել, կախված նրանից ինչպես է ամեն ինչ դասավորվում։ Նաեւ եթե պատմականորեն նայենք, Ռուսաստանին դժվար է ձեռնտու լինի միայն Հայաստանին մտնել միութենական պետություն։ Բնականաբար, եթե Ռուսաստանը հաջողեր գոնե Վրաստանին ներքաշել այդ պրոյեկտի մեջ, ակնհայտորեն ճնշում կլիներ եւ պահանջ կլիներ Հայաստանի իշխանությունների նարագացրեք այդ պրոցեսը։ Վերջինն է հանձնվում, սկզբից Ադրբեջանը խորհրդայնացավ, հետո Հայաստանը։ Ես կարծում եմ այսօր իրավիճակը փոխվել է եւ եթե Աստված չտա իհարկե նման զարգացում լինի, Վրաստանը ավելի, այսպես ասենք, խոցելի վիճակում է, քան Ադրբեջանը։ Եվ քան Հայաստանը։ Ոչ, Հայաստանը ի՞նչ է խոցել, ի՞նչ։ Որտեվ Վրաստանի համար այդքան հետևողական եւ վճռական պայքարող, ինչպես Ադրբեջանի համար, չկա։ Թուրքիայի նկատմամբ։ Առաջին հերթին Թուրքիան, բայց ես նկատի ունեմ նաեւ ընդհանրապես աշխարհակական դասավորությունները, որոնք կան այստեղ եւ որոնց մասնակիցները շատ կարեւոր եւ ազոր պետություններ են։ Հասկանալի է, պարոն Նավասարդյան, շնորհակալ եմ, բազմաշերտ զրույց տասվեց, կհանդիպենք մոտ ապագայում, առողջ եղեք։ Դուք էլ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը, լավ եղեք։